Գրիգորը ինձ թագուհու պես է վերաբերվում։ Իր տղաներն էլ է այնպես դաստիարակել, որ մաման մեր թագուհին է։ 15 տարի կլինի, որ մենք միասին ենք, ամենաերջանիկ տարիները մեր երկուսիս կյանքի։ Դու կյանքի տարբեր փուլերում իր կողքին եղար ժամանակին կար մտավախություն, որ գուցե դու չհարմարվես սոցիալական իր կարգավիճակին։ Ինչ անեմ, ես մարդը, եթե չենք զգում կոպիտ ասած, ո՞նց անենք։ Պետք է համբերենք։ Ես սիրել եմ Գրիգորին, ու ես այո պատրաստ եմ եղել այդ պայմաններում դիմանել։ Հետո մի ասին, իհարկե իմ ընտանիքիս օգնությամբ, իմ հայրս, մայրս, միջ օրս իրանք մեր կողքին են, մենք խոսել ենք շատ հաջողությունների, բայց ահա որ էր այդ ժամանակ, չէինք հավատում, որ մեր լուսավոր կետը Երևում է։ Փառք Աստծո, մենք ունենք արդեն ամեն ինչ, մենք վայելում ենք մեր տունիկները, մեր բալիկներին։ Կար մի էտապ, երբ որոշեցիք, որ ամեն մեկը կգնաք ձեր ճանապարհով։ Հասկացա, որ ինքը գժվում է իմ համար, այդ լավ էր, ես ինձ հովացավ սիրտս։ Մենք ունեցել ենք վեճեր, երբ որ մենք նոր ենք ամուսնացել։ Ուրիշ մարդկանց պատճառով, բայց իր այդ ենք վիճել։ Ես լացում եմ, ինքը լացում էր, որովհետև ես շատ վատ էի։ Կարծես քո ընտանիքի հետ մտերմությունը շատ ավելի սերտ ստացվեց։ Պապոս պաշտոնյա է եղել, ասում էր, ով ուզում է լինի, այս ասպարեզից չլինի։ Առաջին հայացքից սիրեցին իրան։ Որն է եղել ամենաթանկնումը։ Կարծեի բրասլետ եմ ստացել նվեր։ Թող ինքը ծախսի։ Եթե դու սկսեցիր սրանց հետևից ընկնել, դու աշխարհի ամենադժբախտ մարդն ես։ Ես սիրում եմ սա, ոչ թե որ ես վերցրել եմ, որ իժե մարդիկ տեսնեն, որ ես քարով մատանին դնում եմ։ Հաղորդման գործընկերն է Art Cosmet Aesthetic բժշկության կենտրոնը։